Բարև ձեզ, իրավաբան նետը վերսկսում է իրավունքի ուժը հաղորդաշարը։ Մեր այսօրվա հյուրը քնչական կոմիտեի փոխնախագահ իրավաբանական գիտությունների դոկտոր պրոֆեսոր Արթուր Ղամբարյանն է։ Շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար, պարոն Ղամբարյան։ Պարոն Ղամբարյան, նախորդ տարվա ընթացքում մի շարք աղմկահարույց դեպքեր եղան, երբ քննարկման առարկա դարձավ դեպքի վայրի պատշաճ պահպանությունը։ Խնդրում եմ ներկայացրեք օրենսդրական տեսանկյունից, թե ինչ է նշանակում դեպքի վայր և դրա պահպանությունը որն է։ Նախ թույլ տվեք շնորհավորել ձեզ իրավաբաննետի գլխավոր խմբագիր նշանակվելու կապակցությամբ։ Կարծում եմ իրավաբաննետը իրավաբանական համայնքում ունի բավականին մեծ լսարան և այդ առումով ձեր գործառույթը բավականին կարևորում է։ Ինչ վերաբերում է հարցին դեպքի վայրի պահպանության, այո, իրավակիր պրակտիկան ցույց տվեց, որ հանցագործությունների դեպքի վայրերի պահպանության ոլորտում գործնականում առաջանում են մի շարք խնդիրներ, այսինքն մինչև քնիչի դեպքի վայր հասնելը շատ դեպքերում պատճաշ կերպով պահպանված չի լինում դեպքի վայրը, որը որ հանգեցնում կամ կարող էր հանգեցնել գործի լուծման համար էական նշանակություն ունեցող ապացույցների կորստին։ Թերևս նշված հանգամանքը կարգավորելու, բացառելու նպատակով, նաև հետաքննության մամնի աշխատակիցների պատասխանատվությունը բարձրացնելու նպատակով քնչական կոմիտեն նախաձեռնեց օրենսդրական փաթետների նախագիծ, որով որ կարգավորում էր երկու խումբ հարցեր. առաջինը բոլոր հետաքննության մարմինների վրա դրվում էր պարտականություն իրենց իրավասության շրջանակներում պահպանել դեպքի վայրը, մինչև քննիչի նախաքննության մարմնի դեպքի վայրը մեկնելը։ Եվ երկրորդ կարևորագույն հարցնան դա է, թե ինչ կանոններ պետք է գործեն դեպքի վայրի պահպանության վերաբերյալ։ Այսինքն այնպես չի, որ յուրաքանչյուր հետաքննության մարմին իր սեփական պատկերացումները ունենա դեպքի վայրի պահպանության վերաբերյալ։ Այդ իսկ պատճառով նախագծով սահմանվեց, որ դեպքի վայրի միասնական պահպանման միասնական կանոններ կսահմանվեն կառավարության կողմից որպես լիազորող նորմ, երբ որ օրենքը կընդունվի, օրենքների փաթեթը կընդունվի, դրանից հետո արդեն ձեռնամուխ կլինենք մշակելու դեպքի վայրի պահպանման համապատասխան կանոնները, որոնք հույսով են, որ կբարձրացնեն դեպքի վայրի պահպանության պատասխանատվության զգացումը։ Օրինակ նախորդ տարվա ամռանը մի դեպք եղավ, երբ երիտասարդ աղջիկային պանտանդարել և համացանցում տեսանյութե լուսանկարներ տարածվեցին, որտեղ երևում էր, թե ինչպես է դիրքավորվող ոստիկանի, դիպուկահար ոստիկանի շուրջը հավաքվել են քաղաքացիներ, և նույնիսկ մեկը նրանցից համարձակվեց ոտքով անցնել նրա վրայով։ Արդյոք սա կարող ենք համարել դեպքի վայրի պահպանության խախտում։ Այս հարցը տրվեց նաև ազգային ժողովում, երբ որ ներկայացնում է օրենքի նախագծերի հիմնավորումները։ Հենց այս օրենսդրական փաթեթի նպատակը կանխել նրա նման դեպքերը։ Իմ պատկերացմամբ, եթե դա դիտենք որպես դեպքի վայր, ապա դեպքի վայրում այլ անձիկ, կողմնակի անձիկ չպետք է լինեն, որտեղ հենց դեպքի վայրը այն տարածությունն է, որտեղ որ ցանկացած հանգամանք կարող է ունենալ ապացուցական նշանակություն։ Եթե դա որակում ենք որպես դեպքի վայր, առհասարակ եմ ասում, նշանակում է այդտեղ երրորդ անձանց գտնվելը պետք է հնարավորինս բացառվի։ Իսկ տվել դեպքում հնարավոր է դա որակել դեպքի վայր։ Պետք է այդ գործի հանգամանքներին տիրապետել, որպեսզի կարողանալ ավելի հիմնավոր դիրքորոշում ներկայացնել, որովհետև ինքը դեպքի վայր հասկացությունը դա օրենսդրական բնորոշում որևէ տեղ տրված չի, դա գիտական հասկացություն է։ Դեպքի վայրը դա այն վայրն է, որտեղ որ կատարվել է առարկը, այն վայրն է, որտեղ որ հետևանքներ են վրա հասել, բավականին այսպես վիճահարույց հասկացությունն է։ Եթե դասական առումով մոտենանք, դեպքի վայրը այն վայրն է, որտեղ որ անմիջապես հանցագործությունը կատարվում է, և ոչ թե այն վայրը, որտեղ որ կանխվում կամ նախականխվում են հանցագործության ընթացքը։ Իսկ մեկ այլ օրինակ բերենք, բավականին հայտնի հասարակությանը, երբ բեռնատարը շրջվել էր և քաղաքացիներից մեկը բեռնատարից թափված մակարոնե պարկով վերցրել գնացել էր, արդյոք սա խախտում էր թե ոչ։ Եթե չեմ սխալվում, քնչական կոմիտեն այդ դեպքի արդիվ պաշտոնական հաղորդում հայտարարություն հրապարակեց, պարզապես ներկայումս չեմ հիշում
բովանդակությունը եւ նշված գործի հետագա ընթացքին չեմ տիրապետում։ Պարզապես հիշում եմ, որ նախաքանության մարմինը նշված դեպքով գրել էր միջնորդագիր ոստիկանությանը, որպեսզի նման դեպքերը կանխվեն, թե ինչ ընթացք ստացավ, ներկայումս այդ տեղեկատվությունը ես չունեմ։ Նման իրավիճակներում իմ պատկերացմամբ մենք պետք է խոսենք ոչ թե միջնորդագիր գրելու հանցագործությանը ծնող պատճառների պայմանների, այլ ավելի շատ պետք է գիտակցենք, որ եթե որևէ իրավապահ մարմնի աշխատակից, որևէ պաշտոնատար անձ չի կատարում իր պարտականությունը, որի հետևանքով մենք ունենում ենք արդեն նյութական հետևանքներ, օրինակ դեպքի վայրը չպահպանել, որը հանգեցրեց ապացույցների կորստի, այստեղ կարելի էր քննարկել նաև քրեայրավական գնահատական տալու հարցը եւ ոչ թե եւ ոչ միայն միջնորդագիր ներկա։ Երբ որ կտրվեր քրեայրավական գնահատական, այդ քրեայրավական գնահատականի շրջանակներում միգուցե նաև քննարկվեր հանցագործության ծնող պատճառների եւ պայմանների, միգուցե հապշտակությունը տեղի ունեցել դեպքի վայրում, դա էլ հնարավոր։ Պետք է դա քննության առարկա դառնար, որին ես այս պահին չեմ կարող պատասխանել, ինչ ընթացք է ստացել։ Ես որքան գիտեմ, այնտեղ նաև փոփոխություններ են նախատեսվում դեպքի վայրի պահպանության պատասխանատուների մասով։ Կասեք, խոսքը ինչ փոփոխությունների մասին են եւ ովքեր են նաև պատասխանատու լինելու դեպքի վայրի բոլոր հետաքննության մարմինները, որոնք որ թվարկված են քրեական դատավարության օրենսգրքում, սկսած ոստիկանությունից, ավարտած օթանավի հրամանատարից, նրանք բոլորը իրենց իրավասության շրջանակներում կրում են դեպքի վայրի պահպանության պարտականություն։ Գործող օրենսդրությամբ նման պարտականություն օրենքով դրված է երկու հետաքննության մարմինների՝ ոստիկանության եւ զինված մեր պաշտպանության նախարարության զինված ուժերի համտասան ստորաբաժանումների վրա։ Այլ հետաքննության մարմինների վրա նման ուղիղ պարտականություն դրված չէ, այսինքն ունենք օրենսդրական բաց եւ հենց այդ նպատակով էլ սփաթեթը պատրաստվում է։ Այսինքն բոլոր հետաքննության մարմիններ, եթե անհրաժեշտություն կա թվարկենք, կրում են, կրելու են դեպքի վայրը պահպանելու պարտականություն, եթե վերաբերում է իրենց իրավասությանը, հանցագործությունը։ Իսկ ներկայումս որ փուլում են գտնվում այդ նախագծերը։ Առաջի ընթերցում ազգային ժողովում անցել է, ներկայացվել են որոշակի առաջարկներ, պետք է քննարկվի պետաիրավական հանձնաժողովում եւ նոր ներկայացվի երկրորդ ընթերցումը։ Արդյոք արդեն իսկ կան կարգավորումներ դեպքի, թե այդ չափանիշները ինչպես է որոշվում, թե որն է դեպքի վայրը։ Այս պայն իրավական ակտով սահմանված հստակ չափանիշներ, նորմատիվ իրավական ակտով սահմանված հստակ չափանիշներ մենք չունենք։ Դա կսահմանի կառավարությունը համտասխան լիազորող նորմա ընդունելուց հետո։ Պարոն Ղամբարյան, կցանկանայի նաև եւս մեկ աղմկահարույց դեպքի մասին խոսել, տարեվերջին էր կարծես, երբ լրատվամիջոցները սկսեցին գրել այն մասին, որ դատախազի կողմից քննիչի հանդեպ բռնություն է գործադրվել։ Արդյոք դուք ծառայողական քննություն կատարել եք, ի վերջո որն էր պատճառը եւ ինչ ընթացք ստացավ այս գործը։ Քննչական կոմիտեում այս դեպքի արդիվ բնականաբար ծառայողական քննություն չի իրականացվել, չէր կարող իրականացվել, որովհետեւ այս պարագայում ըստ էության դժողը համարվում է քննիչը։ Հետագա ընթացքից տեղեկացված եմ այն մամուլով, որ առայսօր դատախազը որպես մեղադրյալ չի ներգրավել, կարծեմ նման հարցադրում էր եղել մամուլում, եւ դատախազությունը պատասխանել էր, որ դեռևս քննություն է կատարվում եւ որոշում որպես մեղադրյալ ներգրավելու դատախազի կողմից չի կայացվել, քանի որ դատախազի նկատմամբ քրեական հետապնդում կարող է հարուցել, այսինքն որպես մեղադրյալ ներգրավել բացառապես գլխավոր դատախազը կամ տեղակալը։ Իրավիճակը նաև որ մենք ունենք ծեցի փաստի արդիվ հարուցված քրեական գործ, որը քննվում է մոտ 2 ամիս եւ որպես մեղադրյալ չունենք։ Չգիտեմ, նախաքննության նյութերին չեմ տիրապետում, բայց կարող եմ ասել, որ մենք ունեցել ենք դեպքեր, երբ որ դատախազների միջնորդությունների հիման վրա պատժել ենք քննիչներին համտասխան իրավական ու փաստական հիմքերի առկայության պարագայում անձին ժամանակին հրատապ որպես մեղադրյալ չներգրավելու համար։ Եվ կարծեք թե հիմա մտածում եմ, միգուցե մենք ժամանակին սխալ ենք արել, որ պատժել ենք այդ քննիչներին, որ հիմքերի առկայության դեպքում անձին որպես մեղադրյալ չներգրավել։
Անզեն աչքով նկատելի է, որ ներքին լարվածություն կա իրավապահ մարմինների միջև։ Արդյոք կիսում եք այս տեսակետը և եթե այո, ապա ձեզ որն է լուծումը։ Գիտեք, այս հարցադրումը հաճախ է տրվում, միգուցե դուք որպես անաչառ դիտորդ շատ բան ավելի օբյեկտիվ եք դիտում և ընկալում, բայց պատասխանը նորից պետք է կրկնեմ, ինստիտուցիոնալ առումով պայմանավորված բնականաբար այսպես հակասություններ, հակամարտություններ նման բան չի կարող լինել։ Պարզապես պետք է դիտորդը անաչառ հասկանա, որ գործ ունենք հսկողության սուբյեկտի և հսկողության ոլորտի հետ, օբյեկտի հետ, և բնականաբար բոլոր տեղերում էլ որոշակի կոնկրետ դեպքերում առաջանում են անհամաձայնություններ։ Եվ դա շատ բնական է, երբ որ կոնկրետ գործի շրջանակներում քննիչի կամ հսկող դատախազի միջև առաջանում են տարբեր մոտեցումներ այս կամ այն հարցի վերաբերյալ, այստեղ պետք չէ որևէ տարօրինակ բան տեսնել, բայց ինստիտուցիոնալ առումով ես այս վերջի ժամանակահատվածում նաև տեսական առումով մի հետաքրքիր հարցադրում է առաջացել, որ եթե մարմինների միջև նախաքնության մարմինների և դատախազության, որպես պետական առանձին մարմիններ, առաջանում է իրավասության վերաբերյալ վեճ, ապա այդ իրավասության վերաբերյալ վեճերը ինչ ընթացակարգով պետք է լուծվեն։ Այդ ցավոք սրտի մենք այս հարցադրմանը չենք անդրադարձել, և գիտական առումով, և պրակտիկ առումով միջդեռ ստեղծվել է մի այնպիսի իրավիճակ, երբ որ երկու մարմինների միջև առաջանում է վեճ, իրավասության վերաբերյալ վեճ, որը կապ չունի կոնկրետ գործի հետ, այլ ընդհանուր իրավաս լիազորություններին վերաբերում, այդ վեճը լուծող մարմինը համարվում է նույն վեճի կողմերից մեկը։ Սա իրավունքի աքսիոմաների, այն աքսիոման, որ մարդը չի կարող իր գործով դատավոր լինել, սա հանրահայտ ուսանողներին հայտնի աքսիոմա է, կարծեք թե խախտում ենք այդ աքսիոմը։ Այսինքն կա նախաքնության մարմին, կա դատախազություն, որոշակի իրավասության վերաբերյալ վեճ է առաջանում, այս իրավասությունը որ մարմինն է պատկանում, և գործող ընթացակարգերի շրջանակներում կարծեք այդ վեճը լուծող մարմինը դառնում է նույն վեճի կողմը։ Մինչդեռ եթե դուք նայեք այլ մարմինների պետական, այնտեղ շատ հստակ անաչառ մեխանիզմներ են դրված, օրինակ վարչական դատավարությունում վարչական դատարան կարող են դիմել ընդհանրեն երկու պետական մարմիններ, ովքեր ունեն իրավասության վերաբերյալ վեճ։ Այս վերջում սահմանադրական բարեփոխումների շրջանակներում սահմանադրական դատարանին տրվեց ուղղակի լիազորություն, ձևակերպված է մոտավորապես հետևյալ կեր, որ սահմանադրական մարմինների միջև սահմանադրության լիազորությունների վերաբերյալ վեճերը լուծում է սահմանադրական դատարան։ Այսինքն մեր իրավագիտությունը մի քայլ առաջ է գնացել, և արդեն պետական մարմինների միջև իրավական վեճերը, իրավասության վերաբերյալ վեճերի լուծումը հանձնում է դատական համակարգին։ Ինչու՞, որովհետև դատական մարմինները համարվում են դրանք անկախ, անաչառ մարմիններ, անաչառ դիտորդներ, և կարող են ավելի ճիշտ և օբյեկտիվ այդ իրավական և իրավասության վերաբերյալ վեճերը լուծեն։ Պարզապես մեր տեսություն և պրակտիկան կարծում եմ պետք է շարժվի նաև այս տեսակի հարցերի ուսումնասիրության ուղղությամբ, և դա կբերի նրան, որ կոնկրետ գործերով նվազագույնի կհասնեն արդեն իրավական այնպիսի վեճեր, որոնք վերաբերում են մարդու իրավունքներին։ Եթե մենք կարողանանք իրավասության վեճերը անաչառության մեխանիզմներով լուծենք, դա կնշանակի, որ կոնկրետ գործերով արդեն մենք այդ վեճերի խնդիրը չենք ունենա, որտեղ արդեն իսկ դա լուծված է դատական կամ անկախ անաչառ մարմնի կողմից։ Իսկ տվյալ դեպքում ինչպես եք պատկերացնում այդ լուծումը, ինչպես ասացիք, որ կողմն է փաստորեն դառնում վերահսկողը, այս դեպքում դատախազությունը լուծողը։ Պետք է ուսումնասիրել, պետք է հետազոտություններ կատարել, գտնել այն անաչառ մեխանիզմը, որը հնարավորություն կտա իրավասության վերաբերյալ վեճերը լուծել այդ եղանակով։ Եկ պարզապես չեմ ցանկանա ծանրաբեռնեմ, մենք այս խնդիր ունեցել ենք նաև սահմանադրության պահպանման տեսանկյունից, երբ որ իրավունքի պատմության մեջ քննարկում էին, թե ով պետք է լինի սահմանադրության երաշխավորը, երկու խումբ գիտնականներ, գերմանական, շատ հետաքրքիր բանավիճում էին, մի խումբը գտնում էր, որ իր սահմանության երաշխավորը պետք է լինի պետության գլուխը, նախագահ, մյուս խումբը, Կելզեն օրինակ, գտնում էր, որ սահմանության երաշխավորը և սահմանության հետ կապված վեճերը լուծողը պետք է լինի սահմանադրական դատարան։ Պատմությունը ցույց տվեց, որ Կելզենի մոտեցումը ավելի ընդունելի էր, և եթե դուք փաստարկները նայեք,
այն կողմը գիտնականների, ովքեր որ գտնում են, որ պետության գլուխը պետք է լուծի սահմանության հետ կապված վեճերը, նրանք ասում են, գիտեք, պետք չի գնալ դատարան, որտեղ դատարանները ծանրաբեռնված են եւ այլն։ Այս շատ տարածված է այդ փաստարկը։ Բայց նորից եմ ասում, մենք այսօր հասկացանք, որ գործնականում այո, սահմանության երաշխավորը համարվում է սահմանադրական դատարան։ Իսկ ով է համարվում քրեական դատավարության օրենսգրքի երաշխավորը։ Այս հարցի պատասխանը ես դեռևս չեմ կարող գտնել։ Պարոն Ղամբարյան, վերջին ավանդական մեր հարցն եմ ուզում տալ. Ձեզ համար իրավունքի ուժը ինչ նշանակություն եւ ազդեցություն ունի։ Գիտեք, հարցը իրավունքի փիլիսոփայության դիրույթում է։ Եվ որպես այս հարցին պատասխանենք իրավունքի ուժի հարցին, պետք է հասկանանք իրավունքի ուժը ում համար՝ իրավաբանի համար, թե օրենսդրագետի համար։ Սրանք տարբեր հասկացություններ են։ Եթե մենք խոսում ենք օրենսդրագետի համար իրավունքի ուժը, ապա դա օրենքի պահանջն է, անկախ նրանից, թե օրենքը ինչ պահանջ է ներկայացնում։ Օրենսդրագետը, ի տարբերություն իրավաբանի, օրենքի ուժը տեսնում է դրա մեջ։ Եվ եթե նույնիսկ օրենքի մեջ գրված լինի, որ օրենսդրագետ, դու հիմար ես, ինքը հավատա, որ ինքը հիմար է եւ կսկսի շարժվել հիմարի պես։ Իսկ եթե մենք հարցնենք, թե իրավաբանի համար իրավունքի ուժը որն է, դա իրավաբանական մտածողությունն է, ոչ թե կոնկրետ օրենքն է, այլ իրավական արժեհամակարգ, որը որ դրված է նրա մտածողության եւ գիտակցության հիմքում, եւ նա կարողանում է իրավաբանի տարբերություն օրենսդրագետի կամ իրավագետի տարբերություն օրենսդրագետի հասկանալ այդ օրենքի մեջ դրված է արդյոք այն իրավական արժեքները, որոնք որ առկա է իր գիտակցության, իր իրավամտածողության մեջ։ Ոստի իրավունքը այն անկալմավորը, որ ես եմ հասկանում, ուժ է ստանում մարդու մտածողության եւ գիտակցության մեջ, հետո նոր տարածվում է իրական կյանքում։ Շնորհակալություն հետաքրքիր զրույցի համար, հուսով ենք ձեր մատնանշած խնդիրները մյուս տարվա ընթացքում արդեն լուծումներ կունենան։ Հիշեցնեմ, որ իմ հյուրը քնչական կոմիտեի փոխնախագահ, իրավաբանական գիտությունների դոկտոր պրոֆեսոր Արթուր Ղամբարյանն էր։